Ինչու են ամուսնական մատանին ձախ ձեռքին կրում, պատճառը կզարմացնի ձեզ։ Ամուսնության օրվա կապակցությամբ մարդիկ երկար ժամանակ պատրաստվում են և ուշադրություն են դարձնում շատ մանրուկների, սակայն շատ քիչ մարդիկ է, որ մտածում են, թե ինչի համար են այդ մանրուկները նախատեսված։ Նմանատիպ մանրուկներից է նաև այն, որ ամուսնական մատանին անպայման ձախ ձեռքին են կրում։ Շատ տարեր առաջ մարդիկ համոզված են եղել, որ ձախ ձեռքի մատնեմատով անցնում է մի երակ, որը գնում է ուղիղ դեպի սիրտը։ Իմանալով այդ մասին, մարդիկ որոշել են ամուսնական մատանին հենց ձախ ձեռքի այդ մատին կրել, որպեսզի էլ ավելի մոտեցնեն այն սրտին։ Իհարկե, սա շատ գեղեցիկ պատմություն է, սակայն իրականում երկու ձեռքերի ֆիզիոլոգիան էլ նույնն են, և ոչ մի մատում չկա նմանատիպ երակ։ Չնայած այս բացահայտմանը, ձախ ձեռքին մատանի կրելը պահել է իր խորհուրդը։